Թակիրճ մի բան ասեմ, մնացածը կարծում եմ իմ փաստաբանները ավելի հանգամանալից կներկայացնեն։ Նախ շնորհակալություն, որ եկել եք, շնորհակալություն, որ այսպիսի հարցի վերաբերյալ լայն լուսաբան եք կատարում և մտահոգված եք, նաև արձագանքներ են շատ հուսադրող։ Ես ցանկանում եմ, որպեսզի հանրությունը իմանա, որ ես իմ ամբողջ աշխատանքային գործունեության ընթացքում սկսած քննիչի, դատախազի և նաև դատավորի աշխատանքում մշտապես առաջնորդվել եմ իմ սեփական սկզբունքներով։ Դրանք հետևյալն են, ամփոփում եթե ներկայացնեմ։ Օրենքի և խղճի առաջ իմ պատասխանատվությունը։ Ես կարծում եմ, որ այս գործընթացները, որ իմ նկատմամբ այժմ իրականացվում են, սրանք զուտ, միմիայն և բացառապես ուղիղ միջամտություն է իմ որպես դատավորի լիազորեսների իրականացմանը։ Մյուս բոլոր հարցերին իստորումը, ես որևէ քաղաքական հետապնդման առումով, որևէ, տեսեք, ես իմ գործնեության ողջ ընթացքում, նաև ինչպես գիտեք, դատավորի գործնեությունը ենթադրում է նաև հրապարակայնություն և հաշվետվողականություն, կարծում եմ հանրության առջև ես հրապարակային մշտապես հանդես եմ եկել իմ դատական նիստերով և իմ դատական ակտերով, որոնք հրապարակվում են։ Ես իրականացրել եմ իմ գործառույթները օրենքին համապատասխան, իմ ընկալմամբ, իմ խղճի և համոզմունքին համապատասխան։ Դուք արդյոք այս իրավական պրոցեսները կապում եք նրա հետ, որ հոգուտ ընդդիմադիր գործիչների որոշումներ է կայացրել։ Շնորհակալություն եմ այդում, ես իմ խոսքս ավարտեցի, այժմ ընտրում եմ հաստաբանել եմ, շնորհակալություն, հարգելի լրագրողներ, հարգելի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, իրականում բացառիկ իրավիճակա, մենք տարիներով հետ են գնացել, չգիտեմ, ամենախայտառակ երկրներին հավասարվելով կամ իրավիճակներին, երբ որ ժողովրդավարությունը նման անկում ապրում, թող ձևական որևէ մեկը չասի, թե այստեղ օրինական պրոցեսներ են տեղի ունենում, մենք գործ ունենք կոնկրետ դատավորի գործունեության միջամտության հետ, այսինքն ինչ է նշանակում, դատավորը որոշում է կայացրել իր համոզմունքներով գործի փաստերի հիման վրա, և այդ որոշումը չի բողոքարկվել վերաքննիչ դատարան դատախազության կողմից, և հիմա եկել են քննիչը, դատախազը, որոշել են, որ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատական ակտը, որը որ իրենք կասկածի տակ դնելու բացարձակապես իրավունք չունեն, այսօր ասում են, որ բավարար չի, որ ապօրինի է, մի հատ էլ ասում եմ, որ ակնհայտ ապօրինի է, և այսօր էլ դատարանը, առաջնահատյանի դատարանը պետք է մեկ այլ դատավորի օրինական ուժի մեջ մտած դատական ակտի վերաբերյալ կարծիք հայտնի, այդ որոշումը օրինական է, թե չէ, եթե դրա համար կա վերաքննիչ դատարան, որը որ պետք է օրենքով սահմանված կարգով օրինականություն և հիմնավորվածության ստուգման ենթարկի, և ես դրա հիման վրա նոր արդեն, եթե կլինեին խախտումներ, դրանց հետո կարող էին մտածել ինչ-որ պրոցեսների մասին, բայց նույնիսկ այս դեպքում դատավորը կարող նույնիսկ խախտումով որոշում կայացնել, որ մենք բազմաթիվ դեպքերում ունենք, և դրա համար վերաքննիչ վճռաբեկ դատարաններում դրանք վերացվում են, բեկանվում են, բայց ասել, որ դու որոշում ես կայացրել, և այդ որոշումը ապօրինի է, որտեղ դու այդպես էիր մտածում, մի հատ էլ ակնհայտ ապօրինի հանցագործությունը ես կատարել, գիտեք, սա ի՞նչ է նշանակում, եկեք պատկերացնենք, որ այսօր գործը քննող դատավորը, եթե որևէ որոշում կայացնի, այսինքն կարող են առանց որևէ բողոքարկումների, Դավիթ Աղամանյանի որոշման հետ կապված մի հատ էլ քրեական գործառույթ ասեն, դե մենք գտնում ենք քննիչն ու դատախազը, որ դու ապօրինի ակնհայտ ապօրինի որոշում ես կայացրել, օրինակի համար չես կալանավորել, դրա համար քրեական գործ ենք հարուցում, այսինքն էլ ինչի համար է վերաքննիչ դատան, ինչի համար վճռաբեկ, այսինքն քննիչն ու դատախազը թող որոշեն, էլի սա գիտեք, այնքան պրիմիտիվ բան է, այնքան հասարակ բան է, որ օրինակ մենք որ լսում ենք սկզբում սրա մասին, չենք հավատում, ոս կարա, ում իրավաբանը հետ խոսում են, հաստատ է այսպիսի փաստերը, հաստատ է սա է հանգամանքները, որովհետև հնարավոր չի հավատալ, և այսօր բարձր ամբիոններից ինչ-որ դատախազությունը գնում է բդխ, բդխը, ասենք այդ կառույցը ուզում եմ հասկանալ, այդքան իրավաբան գիտնականներով հավաքված, այդքան դատավորներով հավաքված, դուք տեսնեք ինչ խայտառակ որոշում են գրել, այդ որոշման մեջ այնպիսի փաստեր են գրել, որ հիմնավորը նույնիսկ
իրավիճ չկա, այսինքն դատախազություն չի ներկայացրել եւ բառացի տարացի արտատպել են դատախազի միջնորդությունը, որևէ կերպ որևէ ինքնուրույնություն ցույց չտալով եւ այլն։ Այսինքն այս իրավիճակում ակնհայտ է, որ գործ ունենք իրավապահ համակարգի կազմականման, օրինականության կազմականման, այսինքն դատավորների վրա համատարած ճնշումների հետ եւ ինչա այն դատավորը, որը որ չի ենթարկվում եւ ինքնուրույնա որոշում կայացնում, բոլորին ցույց տալ, որ բոլորին կպատժենք, նույնիսկ քրեական գործարապորինի կառուցենք, կդատապարտենք, կկասեցնենք լիազորությունները, որևէ գործ չես քննի եւ բոլորը դիմացեք, հաջորդ քայլին այսպես կլինի։ Սա աբսուրդ է։ Ես ոչ էլ տրամաբանությամբ ներողություն եմ խնդրում։ Ոչ էլ տրամաբանությամբ պետք է դատավոր առաջնացնի դատավորը, օրինակ որոշում է կայացնում, որ իր համակարգի ներկայացուցիչները գտնեն, որ ակնհայտ հանցագործություններ է մեր պարոնակում, օրինակ չգիտեմ պայմանավորվածություն եւ այլն եւ այլն, ապա իրեն նկատմամբ ոչ թե պետք է քրեական հետապնդում իրականացնի, այլ պետք է ուղղակի վերաքննիչ ու մյուս ատյանները, հա։ Ես չգիտեմ դուք օրինակ մասնագիտությամբ իրավաբանեք թե չէ, ինչի՞ եմ սա ասում, որովհետեւ շատ տրամաբանական հարց եք տալիս։ Այսինքն երբ որ խնդիրը կլինի այնպես եւ դուք կհիմնավորեք, որ այստեղ հանցավոր համաձայնությունների արդյունքում է որոշումը կայացվել եւ այլն, սա մի քիչ բնույթ է այլը։ Մենք գործ ունենք դատավորի կողմից կայացված որոշման հետ, օրենքի պրոցեսի ընթացքում եւ հիմա ասում եմ, որ դու խախտումներով ես կատարել ես որոշումը կայացրել, այսինքն որոշակի թերություններ ես թույլ տվել եւ մենք գտնում ենք, որ ականայտ ապորինի է։ Այսինքն այս իրավիճակում գործ ունենք դատավորի գործունեությանը միջամտելու հետ։ Խնդրեմ բարձրացնել պարոն Սարդարյան։ Շնորհակալություն, ընկերս ընդհանուր առմամբ ներկայացրեց, բայց ինչպես ցանկանում եմ նաև ավելացնեմ, որ իմ համար այս պատմության մեջ առավել ողբերգական հատվածը բարձրագույն դատական խորհրդի վարքագիծն էր։ Այսինքն, տեսեք, մենք իշխանությունների տարանջատման սկզբունքից ելնելով ունենք կառույց, որը պետք է երաշխավորի դատավորի անկախությունը, որը պետք է ապահովի, որ մեր հարգարժան ընկերոջ հարցադրումը ֆիլտրվի դատական իշխանության կողմից։ Այսինքն, նայեք, երբ որ կա նման խնդիր, օրինակ կա հանցավոր համաձայնության ինչ-որ ռիսկ կամ կասկած կամ որևէ նյութ, պետք է բարձրագույն դատական խորհուրդը ուսումնասիրի եւ հայտնաբերելով նման տվյալ, բարձրագույն դատական խորհուրդը կարող է թույլ տալ միջամտել դատավորի գործունեությանը։ Տվյալ դեպքում նման նյութի, նման տեղեկատվության բացակայության պայմաններում զուտ վերացական դատողությունների հիման վրա, որոնք վստահեցնում եմ նույնիսկ բավարար չէին, որ այդ ակտը վերաքննիչ դատարանում վեկանվեր, եւ հենց դա է պատճառը, որ վերաքննության կարգով չի բողոքարկվել։ Նման դատողությունների հիման վրա բարձրագույն դատական խորհուրդը թույլ է տալիս դատավորի նկատմամբ քրեական հետապնդում սկսել։ Ավելին, կարծես թե թշնամություն է անում օբյեկտիվ եւ անկախ աշխատող դատավորի նկատմամբ։ Բրեշ խնդիր է լինում նրան զուտ արդար աշխատելու համար եւ թույլ է տալի նրան կալանավորելու միջնորդությամբ դիմել դատարը։ Ես գտնում եմ, որ այս գործընթացները, երբ որ ավարտվեն, եւ հավատում ենք, որ մեր պետությունում դեռ մահացած չի արդարությունը եւ շուտով այս քրեական գործը ավարտվելու է եւ Բորիս Բախշյանից ներեգություն են խնդրելու մի շարք իրավապահ մարմինների ներկայացուցիչներ, բայց բարձրագույն դատական խորհրդի անդամները, մասնավորապես դատավոր անդամները ներեգությունով չպետք է կրծնեն եւ նրանք պետք է հրաժարական տան դուրս գան։ Ընդհանրապես դատավորների ընդհանուր ժողովին ես կոչ եմ անում այս հարցը բարձրացնել եւ հրապարակայնորեն անվստահություն հայտնել բարձրագույն դատական խորհրդի դատավոր ներկայացուցիչներին։ Նրանց վարկագիծը ուղղակի անթույլատրելի էր։ Նրանց հարցադրումները գործընթացի ընթացքում ուղղակի ծիծաղելի էին։ Իրավաբանության հետ չառնչվող մոտեցումներ էր դա, եւ երբ որ տեսնում էիք ձայնագրությունները, կա ժամանակը գա կհրապարակենք, թե որոշ դատավորներ, դատավոր անդամներ բարձրագույն դատական խորհրդի ինչ ոգևորվածությամբ էին կրկնում դատախազի խոսքերը, որոնք զուտ դատողություններ են։ Ինչն էր դատողության հիմքում, որ անձին կարող ես նաև բերման ենթարկելու որոշում կայացնես, ինչու ես կալանավորում։ Հարգելիներս, անձը առանձնապես ծանր եւ ծանր հանցագործության մեջ մեղադրվող ամբաստանյալ է, որը առանց հարգելի պատճառների չի ներկայացել դատական նիստին, խախտելով իր նկատմամբ կիրառված խափանման միջոցի ստորագրության պայմանները եւ իրավական բոլոր հիմքերի առկայության պայմաններում դատարանը նաեւ հաշվի առնելով գործի բարդությունը,
գործով ներգրաված ամբաստանյալների քանակը, այդ գործով կատարվելիք անհրաժեշտ գործողությունների հրատապությունը եւ ծավալը, դատական նիստի վայրը, որ տեղի ունենում Գորիսում եւ նիստ հավաքելը լուրջ բարդություններ է իրենից ներկայացնում, այո, օրենքով ղեկավարվելով խափանման միջոցի կարգը խախտած ամբաստանյալի նկատմամբ կիրառելակ կալանավորում խափանման միջոցը։ Եվ այդպիսի, որովհետև հետագայում այդ նույն քաղաքացին եկել է, ներկայացրել է նոր հիմք, որ ինքը հաղորդում է տվել իր փաստաբանի վրա, որ փաստաբանն է իրեն մոլորության մեջ գցել։ Եվ դրանից հետո նաև դատարանի առջև նրա հարցերի պատասխաններից ձևավորվել է համոզմունք, որ հետագա դատական նիստերին հնարավոր է ապահովել նրա մասնակցությունը, գրավ և ստորագրություն կապակցված խափանման միջոցի կիրառմամբ։ Դատարանը բացառապես գործել է օրենքի տարին համապատասխան, բարեխիղճ և նման պայմաններում բարձրագույն դատական խորհրդի դատավորները, եթե թույլ են տալի նրա նկատմամբ քրեական հետապնդում սկսել և թույլ են տալի նրա նկատմամբ կալանավորում խափանման միջոցի համար դիմել, ապա նման դատավորները դատական համակարգում տեղ չունեն և դատավորների ընդհանուր ժողովը պետք է այդ հարցը բարձրաձայնի։ Նրանք պետք է դատավորներին տեսնելուց իրենց աչքերը կախեն։ Այսքանը շնորհակալություն։ Մեր հանգամանքս է, էլի։ Մենք հիմա մտնում ենք դատական նիստի, դուրս են գալու ըստ կարգի բոլոր իրավական հարցերին կպատասխանենք։ Դատախազությունը չի փողակալել որոշում։ Այս դատախազությունը պարզաբանման մեջ նշել է, որ իրենք չեն փողակալել, որովհետև այդ կառանավորումը արդեն չեղավ։ Ոչ, այդպես չեմ մեկնաբանել, մի քիչ այլ կերպ կեն մեկնաբանել, որ ուսումնասիրենք, տեսնենք, մենք մտենք դատական նիստի, դուրս կգանք մնացած հարցերով իրավական բոլոր ընթացքը։ Մեկ անգամ շնորհակալություն։ Այդ ուղղակի նշանակ։